30 տարին մսխած, Հայաստանը կողոպտած և ուրիշին սեփական հորից գերադասած Բրոդին ուզում են հարցնել։ Երբ ես ասում էի պետք է ստեղծվի քուր Արաքսյան Հանրապետությունը, որ բնական սահմանագծերում չգտնվող պետությունները կայունություն չեն ունենում, որ թուլացնող պետություններին խժռում են օտարները, առաջին հերթին բարեկամ ներքին կրակից զուրկ և ամորձատված ուղեղով քաղաքագետ պրոֆեսոր ակադեմիկոսների ոհմակ էիք ձեռնածությամբ հանում։ Հիմա երբ Ալիևը հեռվից հեռու վրաներդ է, դուք ձեզ ինչպես եք զգում, այ խոլոպներ, գանձագողեր և որ կրամոլներ։ Գրառումը կատարել էր Լևոն Շիրինյանը իր Facebook-յան էջում։ Վարչապետը հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի նախագահի հետ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Զրուցակիցները քննարկել են իրավիճակը տարածաշրջանում և այնտեղ տեղի ունեցող վերջին զարգացումները։ Նրանք շեշտել են Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո խաղաղ գործընթացի վերսկսման կարևորությունը։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության քաղաքական կարգավորման համար։ Վարչապետ Փաշինյանը բարձր է գնահատել տարածաշրջանում տևական խաղաղության և կայունության հաստատման ուղղությամբ նախագահ Մակրոնի գործադրած ջանքերը։ Կողմերը անդրադարձել են նաև Հայաստանի և Ֆրանսիայի միջև երկկողմ հարաբերություններին և մի շարք ոլորտներում համագործակցության խորացման հեռանկարներին, տեղեկացնում են կառավարությունից։ Նյութի աղբյուրը լրագիր է։ Պուտինն ու Էրդողանը պայմանավորվել են ամրապնդել երկկողմ համակարգումը աֆղանական հարցում։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը հեռախոսով քննարկել են Աֆղանստանի իրավիճակը, առաջնահերթություն տալով ահաբեկչության ու թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի խնդիրների լուծմանը, տեղեկացնում է ՌԻԱ Նովոստին։ Զրույցի ընթացքում նշվել է երկրում կայունության և քաղաքացիական խաղաղության ապահովման կարևորությունը։ Կարգ ու կանոնի և օրինականության խստագույն պահպանումը ընդգծվել է ահաբեկչության և թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի խնդիրների առաջնահերթ բնույթը։ Նախագահները պայմանավորվել են ամրապնդել երկկողմ համակարգումը աֆղանական հարցում, ասված է հաղորդագրության մեջ։ Նյութի աղբյուրը լրագիր է։ Պաշտպանության նախարարությունը հերքում է։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տարածել։ Սոցիալական ցանցերում, ինչպես նաև որոշ լրատվամիջոցներում տարածվում է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության N զորամասի պահպանության տարածքում իրականացվող ինժեներական աշխատանքները պատկերող տեսանյութ, որում տեսանյութը նկարահանողը պնդում է, թե իբր զինվորներն են գումար հավաքել և շինարարական տեխնիկա վարձել այդ աշխատանքները իրականացնելու համար։ Նշված տեսանյութը նկարահանվել է ընթացիկ տարվա հուլիս ամսին։ Տեսանյութի փաստով նշանակվել է ծառայողական քննություն Հայաստանի Հանրապետության ՔԿ ԶՔԳՎ 8-րդ կայազորային քննչական բաժնում նախապատրաստվում են նյութեր։ Տեսանյութում արվող պնդումը զինվորների գումար հավաքելու մասին չի համապատասխանում իրականությանը, իսկ պնդում անող զինծառայողը ենթարկվել է կարգապահական տուժի։ Եվս մեկ անգամ կոչ ենք անում մեր քաղաքացիներին և ԶԼՄ ներկայացուցիչներին ձեռնպահ մնալ զինված ուժերի մասին չճշտված առավել ևս կեղծ տեղեկատվություն տարածելուց և կամա թե ակամա չվնասելով բանակի հեղինակությանը։ Նյութի աղբյուրը լրագիր է։ ԵՄ-ն չի ճանաչում Թալիբան շարժումը և հրաժարվում է բանակցել անդամների հետ։ Եվրամիությունը չի ճանաչում Թալիբան շարժումը և չի էլ պատրաստվում քաղաքական երկխոսություն իրականացնել զինյալների հետ։ Ինչպես հաղորդում է Armenpress-ը, այս մասին հայտարարում է Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը, ով Մադրիդում այցելել է Քաբուլից տարհանված Աֆղանստանի քաղաքացիներին, ովքեր նախկինում աշխատել են ԵՄ կառույցների համար։ Մենք բոլորս լսում ենք Թալիբանի խոսքերը, սակայն ամենից առաջ մենք դրան կչափենք նրանց արարքներով և գործողություններով։ Reuters-ի փոխանցմամբ հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ ասել է ԵՄ ներկայացուցիչը։ Ուրսուլա ֆոն դեր Լայենը խոստացել է առաջարկել 57 միլիոն եվրոյով ավելացնել Աֆղանստանի համար Եվրահանձնաժողովի կողմից տրամադրվող օգնությունը։ Նյութի աղբյուրը լրագիր է։ Մարդու իրավունքների պաշտպանը արագ արձագանքման խմբեր են այցելել Ֆիզգարադոկ, ինչպես նաև հիվանդանոց։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի հանձնարարությամբ արագ արձագանքման խմբեր են այցելել Երևանում տեղի ունեցող ակցիայի վայր Ֆիզգարադոկ, ինչպես նաև հիվանդանոց։
Խմբերից մեկն արդեն իսկ գտնվում է Ֆիզգարադոկում։ Հիվանդանոց այցի նպատակն է տեսակցել հիվանդանոց տեղափոխված երեխային, ում փորին ըստ հրապարակված տեղեկությունների հարվածել են ոստիկանները։ Ավելի վաղ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հանձնարարությամբ արագ արձագանքման հատուկ խումբ էր մեկնել ոստիկանության Մաշտոցի բաժին Ֆիզգարադոկում ակցիայի մասնակիցներին բերման ենթարկելու կապակցությամբ։ Նյութի աղբյուրը լրագիր է։ Իրանի բազմակողմ առաջարկը Հայաստանին 3+3+3 Վարչապետ նշանակվելու կապակցությամբ Նիկոլ Փաշինյանին շնորհավորական ուղերձ էր հղել Իրանի նոր ընտիր նախագահ Իբրահիմ Ռայիսին, որն օգոստոսի 5-ին իր պաշտոնամուտի արարողության առիթով Թեհրանում ընդունել էր Նիկոլ Փաշինյանին։ Շնորհավորական ուղերձում Իբրահիմ Ռայիսին խոսում է երկկողմ եւ ինչը եւս հետաքրքիր է բազմակողմ հարաբերության կարեւորության մասին։ Դիտարկելով դա աճող մարտահրավերների համատեքստում, անկասկած գլոբալ եւ տարածաշրջանային զարգացումների արագ ընթացքը առավել կարևորում է երկու երկրների միջև սերտ խորհրդակցությունները տարածաշրջանում խաղաղության եւ կայունության հաստատման եւ երկու ժողովուրդների բարեկեցության եւ բարգավաճման նպատակով։ Ինչպես նաև ընդգծում բազմակողմ հարաբերությունների ընդլայնման անհրաժեշտությունը հատկապես տրանսպորտի եւ էներգետիկայի ոլորտներում տնտեսական կապերի ամրապնդման ուղղությամբ։ Ընդ որում նկատենք, որ պաշտոնական հաղորդագրությունից մեջ բերված այդ հատվածում խոսվում է բազմակողմանի հարաբերության հանգամանքը ընդգծելու մասին, ինչ բազմակողմ հարաբերություն է ընդգծում Իրանի նախագահը հատկապես աճող մարտահրավերներին դիմակայելու համատեքստում։ Եթե դիտարկենք այդ հանգամանքը Իրանյան Պարսից ծոց եւ Սև ծով գաղափարի շրջանակում, ապա այստեղ առաջին եզրահանգումը բնականաբար կարող է լինել այն, որ Իրանի նախագահը առնվազն նկատի ունի Իրան-Հայաստան-Վրաստան գծի զարգացումը, որպես նվազագույն հանգամանք, քանի որ այդ գիծը ինքնին ավելի լայն արժեք ստանալու է թե Իրանից, թե Վրաստանից այն կողմ ձգվելու պարագայում։ Տվյալ դեպքում առնվազն հնարավոր է դիտարկել Հնդկաստանն ու Եվրոպան, եթե չխոսենք Չինաստանի մասին։ Տպավորություն է, որ կան հեռանկարներ, որոնք քննարկվել են Թեհրանում Փաշինյան-Ռայիսի առաջին հանդիպմանը, եւ այժմ շնորհավորական ուղերձում Իրանի նախագահը հիշեցնում է դրանց մասին։ Սակայն այդ դեպքում, եթե գործ ունենք հենց այդպիսի ազդակների հետ, առաջանում է հարց, կա այսպես ասած հիշեցման կարիք, թե Իրանը բազմակողմ գործակցություն ասելով այդուհանդերձ նկատի ունի ոչ այն օրակարգը, որը պատկերացնում կամ ցանկանում է Հայաստանի հանրության մի զգալի մասը։ Հայաստանով իրանական ելք դեպի Եվրոպա այլ Իրանի այն առաջարկը, որով թե պատերազմի օրերին, թե պատերազմից հետո Իրանը ներկայանում էր թե Կովկասի 3 երկրներին, թե Ռուսաստանին եւ Թուրքիային, եւ որը ըստ էության ռեգիոնում այսպես ասած 6 երկրների 3+3 տրամաբանությամբ գործակցությունն է։ Իրանը համենայն դեպս այդ առնչությամբ ներկայացրել է իր պատկերացումը, իսկ այլ պատկերացումով որոշակիորեն ոչ։ Նյութի աղբյուրը առաջինն է։ Հարգելի վիդեո դիտող, եթե հավանեցիք այս տեսանյութը, չմոռանաք լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։